Խաղաղություն ձեզ սիրելիներ։ Մարդկանց տեսակ կա, ովքեր ասում են, որ մինչև չտեսնեն, որևէ ձևի չեն կարող հավատալ, որևէ բանի։ Երբ ինչ-որ բանի մասին ես խոսում, ասում է դու տեսել ես կամ դու ունեցել ես, այլ տարբերակ չկա հավատքի։ Այս տեսակ մարդիկ կյանքում ամեն ինչը փորձում են միայն և միայն շոշափելով, զգալով հավատալ և ընդունել։ Բայց բաներ կան մեր կյանքում, որոնք վերացական են, որոնք պետք է ուղղակի հավատալ։ Այդ տեսակ մարդկանց երբեմն մարդիկ կես կատակ, կես լուրջ ասում են «Թող մասի նման ես»։ Այսօր սիրելիներ, հայ առաքելական եկեղեցին հիշատակում է Թովմաս Առաքյալին։ Այո, Թովմաս Առաքյալը ավելի մեծ գործեր էլ ունի կատարած, բայց չգիտես ինչի մեր ժողովրդի մտածողության մեջ և մեր հիշողության մեջ Թովմաս Առաքյալը տպավորված է այն հատվածով, որտեղ անհավատություն ցույց տվեց առաքյալները, երբ պատմեցին հարություն առած Քրիստոսի մասին։ Այսօրվա ընթերցումը Հովանու ավետարանի 20-րդ գլխից այդ հատվածն է։ Իսկ Թովմասը 12-ից մեկը երկվորյակ կոչվածը նրանց հետ չէր, երբ Հիսուսը եկավ։ Մյուս աշակերտները նրան ասացին՝ «Տիրոջը տեսանք»։ Իսկ նա նրանց ասաց. «Մինչև չտեսնեմ նրա ձեռքերի վրա մեխերի նշանը և իմ մատները մեխերի տեղերը չտնեմ ու իմ ձեռքը նրա կողի մեջ չխրեմ, չեմ հավատա»։ 8 օր հետո աշակերտները դարձյալ ներսում էին, Թովմասն էլ նրանց հետ։ Հիսուսը մտավ փակ դռներով, կանգնեց մեջտեղում ու ասաց. «Խաղաղություն ձեզ»։ Ապա Թովմասին ասաց. «Բեր քո մատները և տիր այստեղ, ու տես իմ ձեռքերը, բեր քո ձեռքն ու մցրու իմ կողի մեջ, մի տարակուսիր, այլ հավատա»։ Թովմասը պատասխանեց նրան. «Տեր իմ և Աստված իմ»։ Հիսուսը նրան ասաց. «Հավատացիր, որովհետև տեսար ինձ, երանի նրանց, որոնք չեն տեսել, սակայն կհավատան»։ Այո, սիրելիներ, ես կարծում եմ, որ Տեր Հիսուս Քրիստոս երանություն տվեց իր համբարձումից հետո բոլոր այն քրիստոնյաներին մինչև այսօր և մինչև երկրորդ դատաստան, ովքեր չեն տեսել Հիսուս Քրիստոսին, Թովմասի նման չեն շոշափել նրան, իր ձեռքերը կամ իր կողը չեն տեսել, բայց հավատում են։ Որովհետև Թովմասը մինչև չտեսավ, չհավատաց։ Մենք այս կյանքում այդպիսին չլինենք, սիրելիներ, չպետք է տարակուսել հավատքի մեջ, այլ ուղղակիորեն պետք է հավատալ, որովհետև հավատքը ապրեցնող է, և Տեր Հիսուս Քրիստոս այսօր երանի է տալիս բոլոր մեզ, եթե մենք հավատքի մեջ չենք սասանվում, այլ հաստատուն հավատքով կարողանում ենք ճանաչել խաչված, մահացած և հարություն առած Տեր Հիսուս Քրիստոսին։ Խաղաղություն ձեզ բոլորիդ։